Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Հարգելի հայրենակիցներ, հենց նոր հարց ու պատասխանի միջոցով պարզվեց, որ ազգային ժողովի նախագահը գնահատական է, ձևակերպվում է որպես քաղաքական գնահատական այն իրավական պահանջին, որ ամրագրված է սահմանադրության մեջ։ Մինչդեռ, երբ խոսքը գնում ազգային ժողովի բնականոն գործունեության մասին, դրա կարևոր տար համարվող և սահմանադրությամբ իրաշխավորվող արտահերթ նիստը պետք է կայանա, բայց երբ քաղաքական մեծամասնության ներկայացուցիչն է հրապարակային հայտարարում, որ այո, դա նորմալ է, երկու հստակ արձանագրում է առաջանում։ Առաջինը, որ ազգային ժողովի քաղաքական մեծամասնությունը տապալում է սահմանադրական պարտականությունները, որովհետև ի տարբերություն ընդդիմությանը, օրինակ, որի չմասնակցությունը անգամ որևէ ձևով չի ազդում քվորումի վրա, մեծամասնության գործողությունները ուղիղ են ազդում, և նրա սահմանադրական պարտականություն է բնականոն գործընթացը ապահովելու և ազգային ժողովի նիստի անցկացումը կազմակերպելու համար։ Եվ երկրորդը, որ ազգային ժողովի նախագահը ոչ թե ապահովում է ազգային ժողովի բնականոն գործունեությունը, այլ բացառապես իր նեղ քաղաքական թիմի, այսպես ասեմ, նպատակադրումը կամ ցանկությունը։ Սա արձանագրում է նաև այն, որ ուղղակի քաղաքական մեծամասնությունը խուսափում է, փախնում է այն կարևոր հարցի քննարկումից, որը սահմանադրության համաձայն ներկայացվում է ազգային ժողովի պատգամավորների առնվազն 1/4 նախաձեռնությամբ, ինչը ի դեպ սահմանադրական ուղիղ պահանջ է, և ավելին սահմանադրական դատարանի մի շարք որոշումներում արձանագրվել է, որ սա անպայմանորեն պետք է ունենա հետևանքներ։